Ներքևը ասեցին, որ եթե ազատ սենյակ լինի, ուրեմն ձեր մոտ պիտի լինի։ Ներքևները չգիտեն ինչ ա կատարում վերևները։ Մեզ մոտ համար չկա։ Իսկ պես ինչ որ բանով կլուծի հարցը։ Էս եկել ես աղբորդ մոտ պաշտոնական մի հատ համար չենք ճարի, մի հատ տարի աղբերդ կարող է աղբոր համար մի հատ համար չճարի։ Ձեզ ադմինիստրացիայից են անհանգստացնում։ Ձեզ ուզում եմ հայտնել, որ ձեր խնդրանքը ես արդեն կատարել եմ։ Բայց մի խնդրանք էլ ես ունեմ։ Իմ եղբայրն է եկել Օմսկից։ Մեր տանն էլ թարսի պես հյուրեր ունենք։ Ես տեղյակ եմ, որ ձեզ մոտ երկու տեղանոց համար է եւ միգուցե մեզ օգնեիք եւ իմ եղբայրը ձեզ հետ միասին ընդամենը 2-3 օր մնար։ Տեսքը բոյով, բուսաթով, բարետես արտաքինով տղամարդ է։ Շատ լավ։ Թիվ 251։ Գագ ջան, շահեցիր։ Սամվել է անունս։ Բարև ձեզ։ Ես մորքուի տղան եմ։ Կներեք, ես շատ հոգնած եմ։ Որտեղ կարող եմ պառկել։ Կարող եք ստեղ պառկել, բայց կարող եք իմ մոտ, այնտեղ։ Չէ, ես ստեղ կպառկեմ։ Слава городе каменном не умела так. Վայ, էս ինչ շոգ ա, մի հատ էլ օդափոխիչը միացրեք էլի, շատ շոգ ա։ В желтоглазую ночь, не дышащ. Օդափոխիչն է չի բավարարում ինձ, մի հատ խնդրում եմ էլի էն պատուհանը բացեք էլի, շատ շոգ ա։ Вы с вулканом страстей. Դուք ինձ չեք հասկանում։ Ես ուզում եմ, որ դուք ինձ հետ վարվեք այնպես, ինչպես կվարվեք ձեր սեփական կնոջ հետ։ Էլ մի հատ պատուհանը փակի ու մի հատ թափով մի բաժակ ջուր բեր։ Եղավ արա։ Помоги.